100 տարի առաջ, առաջին համաշխարհային պատերազմի վերջում արդեն մի շարժում սկսվեց արվեստում, որը շատ կարևոր էր բոլոր առումներով ամբողջ հետագա արվեստի զարգացման համար. Խոսքը դադայիզմի մասին է, որը հիմնադրվեց Ցյուրիխում, Կաբարե Վոլտեր կաֆեում, և գծեց մի տեսակ ամբողջ 20-րդ դարի արվեստի տրայեկտորիան։ Երևանի կատարողական արվեստների փառատոնի այս տարվա թողարկումը նվիրում ենք դադայիզմին։ Կարծում եմ, որ շատ կարևոր և հիմնական բաներ արեցին դադայիստները, չնայած որ աշխատում էին իբր անհեթեթության վրա։ Անհեթեթությունը, այդպես ասենք, դադայիստների համար կարևոր, այդպես ասած, առանցքային մի դրույթ էր, որը ընդհանրապես հարց էր բարձրացնում արվեստի ինչ լինելու մասին։ Շատ կարևոր է անդրադառնալ այն ժամանակաշրջանին, երբ դադայիզմը ի հայտ է գալիս, 1916 թվականն էր, փետրվար ամիսը, առաջին համաշխարհային պատերազմը գտնվում է, այսպես ասենք, իր կուլմինատիվ, հա, փուլերում, և այդ կուլմինացիան վերջը-վերջո կապված էր նաև այն մեծ ճգնաժամի հետ, որը որ տեղի ունեցավ 19-րդ դարից սկսած ընդհանրապես եվրոպական մշակույթում այն նոր հասարակարգի ձևավորման հետ, որը մեջտեղ բերեց նոր մշակույթ, որը մեջտեղ բերեց արվեստի նոր իմաստավորում և ընթերցում, և արվեստի նոր դերակատարումը հասարակական կառուցվածքի մեջ, և այդ ռոմանտիկական սկզբունքների վրա ձևավորված ընկալումները վերջը-վերջո հանգեցրեցին Եվրոպայում նացիոնալիստական շարժումների մի բուրըն զարգացման, մի բուրըն վերելքի, որոնք հանգուցալուծվեցին առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում։ Եվրոպայի համար ըստ երևույթին դա, այդպես ասենք, ամենա խոշոր ցնցումներից մեկն էր, մի քանի տասնամյակ հետո Եվրոպան ականատես եղավ մեկ այլ ցնցման, կարծես թե առաջին ցնցումը բավարար չէր, որպեսզի գիտակցել ընդհանրապես, հա, այն բոլոր պրոբլեմները, որոնք որ ի հայտ էին եկել այդ նույն 19-րդ դարի ինտելեկտուալ միջավայրերում, արվեստային միջավայրերում, քաղաքական միջավայրերում, այսինքն պրոցեսներ, որոնք փոխկապակցված էին և որոնք որ ի հայտ բերեցին խոշոր մի կատակլիզ մարդկային առումով, հումանիստական առումով, քաղաքակրթական առումով, լուրջ կատակլիզմ, դադայիստները վերջին հաշվով մատնացույց էին անում, հա, բացահայտում էին այդ լուրջ կատակլիզմը, այդ ճգնաժամը, որը որ տեղի ունեցավ եվրոպական մշակույթում, և քննադատության էր ենթարկվում մշակույթի միջոցով և արվեստի քննադատության միջոցով այն հասարակությունը, որը 20-րդ դարի սկզբում պարզապես զբաղված էր ինքն իրեն պատառոտելով, մասնատելով, ինչն էր դադայիզմի հիմնական, այդպես ասենք, այն կարևոր միտքը, որը որ նրանք ուզում էին մեջտեղ բերել, իմաստազրկելու ընդհանրապես 19-րդ դարի ընթացքում ձևավորված արվեստի ընկալումը, արվեստի նշանակությունը, հարցադրումներ, որոնք խնդրահարույց են այսօր, ինչ դերակատարում ունի արվեստը,
մի կողմից մենք տեսնում ենք, որ արվեստը թե 19-րդ, թե 20-րդ, նաև նույնիսկ 21-րդ դարի ընթացքում շարունակվում է ընկալվել որպես Վերին Աշչյանի այդպես ասած էքսկլյուզիվ, հա, որոշակի հիերարխիայի մենաշնոր, որոշակի մի դաշտ եւ միջոց, միևնույն ժամանակ ամրապնդելու այդ հիերարխիկ դիրքը, փաստորեն դառնալով գործիք շահագործման, դասակարգային շահագործման։ Մյուս առումով դա դիտարկվում է որպես քաղաքական կամ գաղափարական ինստիտուտների կողմից օգտագործվող մեկ ուրիշ գործի։ Խնդիրներ, որոնք իհայտ էին եկել 19-րդ դարի զարգացման ընթացքում եւ որոնք վերջ-վերջո հասան իրենց կուլմինատիվ աստիճանին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակահատվածում, եւ դադայիստները կոնկրետ առադառնում էին այդ քննադատությանը։ Հետաքրքիրն այն է, որ սովորաբար արվեստի հիմնական գործառույթներից մեկը դա փոփոխության համար տարածություն բացելն է, ոնց որ սովորաբար դա է անում առաջին հերթին արվեստը, եւ այս դեպքում տարածություն բացելը գալիս է մի բանի հետ, որը իրականում ես որևէ մի շարժման մեջ այդքան արտահայտված չեմ տեսել, դա ծաղրն էր։ Այսինքն ծաղրը թե պատերազմի, թե այդ պատերազմը նախորդող եւ ամբողջ ընթացքում արկա արվեստի նկատմամբ հիմնական իրենց, ասենք, ակտիվություններից մեկը պերֆորմանսներն էին։ Պերֆորմանսները հիմիկվա լեզվով, որ ասենք, դա գերիլա թատրոնի ուղղակի նախնական վիճակն էր, այսինքն քաղաքական ծաղրի, քաղաքական ծակոցի, այսպես ասեմ, թատերական միջոցներով դա էին անում։ Իրենք սկսեցին այդ բաները, որ հետո զարգացավ արդեն 50-60 թվականներին Ամերիկայում դարձավ գերիլա թատրոն։ Եվ բացի դա, այդ պատահականության վրա դնելը, շանսի վրա դնելը եւ ծաղրի էթիկան առաջ բերելը նաեւ մի քանի սյունային բաներ, որ կողքից նայում ես, որ իբր նրանք ծաղրածոյի խաղ են խաղում ինչ որ մանրուկներով, բայց այդ մանրուկների մեջ շատ կարևոր բաներ կան։ Գիտես, ինձ թվում է ծաղրը ընդամենը մի այդպես ասած արտակուստ երևացող ընդամենը արտահայտություն էր, բայց իրենց մոտեցումը բացարձակապես կապված չէր ծաղրի հետ։ Դա իրապես շատ սուր քննադատական հայացք էր, որը որ ժխտում էր արվեստի հասկացությունը որպես այդպիսին, եւ բոլոր այն նոր մեթոդները արտադրության, ինչ որ մի գործունեության, հա, որը որ գալիս էր փոխարինելու արվեստին, որը իրենք կոչում էին դադա, իրենք ձեռք էին բերում փաստորեն հստակ նոր մեթոդական ֆորմատներ, այսինքն թե ավտոմատիզմի հետ կապված մոտեցումը, շանսին առադառնալու արտիստական, այդպես ասենք, հա, միջոցները, իրանք վերջին հաշվով ցույց էին տալիս, որ դադան իրենից ներկայացնում էր ամենակարևորը նոր մտայնության ձև։ Դադայիզմը ինքը միևնույն ժամանակ իրենից ներկայացնում էր թե սոցիալական, թե քաղաքական եւ թե ամենակարևորը մտային վերանայումների հետ կապված նոր մեթոդ։ Եվ ինչն էր հետաքրքիր, որ լինելով ֆիքսված ամբողջությամբ մտային մոտեցման վրա, այսինքն վերադիտարկման, անընդհատ իր մեջ խորացող, անընդհատ վերանայող, այսինքն այն աստիճանի վերանայող, որ դադան ինքն իրեն է ժխտում, այսինքն ժխտելով արվեստը ինքը ինքն իրեն դիտարկում էր միևնույն ժամանակ այդ արվեստի նիշան գրավող, գրավելու եկող մի նոր
չակերտների մեջ դրված արվեստի մի ձև, մի իզմ ենթադրենք եւ դրա իսկ պատճառով միանգամից ի սկզբանե ինքն իրեն ժխտում էր։ Դադայի բոլոր թե պերֆորմանսների մեջ, թե պոեզիայի մեջ, դադայիստական, թե ֆորմալ, վիզուալ, դադայիստական արտահայտությունների մեջ ես անդադ խուսափում եմ արվեստային բառը գործածել այդտեղ, որովհետև դադայիստները իրենց այդ բոլոր արտահայտություններով ժխտում էին կապը արվեստային պրակտիկաների հետ, գոյություն ունեցող եւ ճանաչելի արվեստային պրակտիկաների հետ։ Բոլոր այդ արտահայտությունները իրենք վերջը վերջով մնում էին Վերին Աստիճանի FMR։ Իրենք կարող ակտնեին իրենց արտահայտությունները շատ ու շատ ավելի ուշ սյուրեալիստական, հա, արդեն շարժման մեջ, սյուրեալիստական արվեստի ստեղծագործությունների մեջ, որը դադայիզմը հիմքն էր կազմում, բայց միևնույն ժամանակ շատ շատ ավելի ուշ մենք կտեսնենք, որ այդ նույն դադայիզմը ինքն իրեն դուրս է բերում նույն սյուրեալիստական տրամաբանությունից, հա, կարողանալով տարանջատել իրեն, օրինակի համար, այն արվեստագետներից, որոնք ըստ դադայիստների հեռացել են դադայիզմի բուն նպատակներից եւ գիտակցությունից, ամենակարևորը գիտակցությունից։ Եվ այդ գիտակցությունը վերջին հաշվով ապրում էր հետաքրքիր տրանսֆորմացիաներ, այսինքն եթե մենք տեսնում ենք, որ 1916-ին, չնայած որ դադայիստական այդպես ասած, հա, պրակտիկաները կամ մտայնությունը ինքը ունի մի քիչ ավելի վաղ, հա, պատմություն, նախապատմություն, ես 16 թվականին այն ֆորմատավորվում է, այսինքն ունենում է իր առաջին մանիֆեստացիան, 1923-ին դադայիզմը ապրում է իր վայրեջքը, այն սպառվում է։ Դրանից հետո մենք տեսնում ենք, որ նա ի հայտ է գալիս նորից 1943 թվականին, հետո նորից անհետանում է։ Հետո դրանից հետո 1963 թվականին նա մեջտեղ գալիս եւ նորից անհետանում է, բայց ինչի մասին է դա վկայում, այդ դինամիկան վկայում է, որ դադայիզմի կողմից դրված այդ հայացքը, այդ մտայնությունը ինքը ուղղորդում է 20-րդ դարի մոդեռնիզմի եւ ժամանակակից արվեստի ողջ զարգացման ընթացքը, այն կարողանում է անընդհատ վերանայումների միջոցով մեջտեղ բերել ընդհանրապես հարցը, թե ինչ է արվեստը կամ ընդհանրապես այդ արվեստը ինչ դերակատարում պետք է ունենա կամ ինչպես այն պետք է անվանվի։ Ինձ համար դադայի ի հայտ գալը ուրեմն մի բաներ, որ կապվում էր ծայրահեղ վիճակների հետ, այսինքն արվեստում ես ճիշտ ասած չեմ հիշում եւս մի շարժում կամ ուղղություն, որ այդ աստիճանի ծայրահեղ մտքեր ունենա իր մեջ, եւ ես կարծում եմ, որ ըստ երևույթին դա կապված էր մի բանի հետ, որ սովորաբար չի լինում։ Արվեստը սովորաբար միշտ 1-2-3 քայլ առաջ է լինում հասարակական զարգացումից, այսպես ասեմ, այսինքն ինքը ոնց որ ասի, թե ուր ենք գնում, ինձ համար միշտ այդ զգացումն է, բայց այդ պահին կարծես թե մի տեսակ ինչ որ կանգ կար, այսինքն եթե վերցնենք, թե հասարակությունը, սոցիալական վիճակը ինչպիսին էր պատերազմից առաջ եւ ընթացքում, մենք պիտի հասկանանք, թե ինչի հանդես եկավ դադան։ Այսինքն դադան կարծես գալիս էր ասելու՝ մի ոպե կանգնեք եւ ձեզ նայեք։ Դադան պարզապես ինքն իրան զերծ էր պահում, դուրս էր բերում այն դերակատարումից, որի մասին դու ասացիր, նոր, այսինքն ցույց տալու ճանապարհը, ոչ մի ճանապարհ չի կարող ցույց տալ արվեստը։ Դե արդեն ճանապարհ չէին տեսնում, ասենք Շոնբերգը սկսել էր արդեն ատոնալ երաժշտություն գրել, եւ երբ որ ասում էին, թե սա ինչ է, սա ինչ որ անհեթեթություն է, ասում էր, բայց երբ որ ռումբերը վերևից ընկնում են, իրենք տոնայնության մեջ չեն ընկնում, այսինքն
ամեն ինչ գնում էր այն ուղությամբ, որ արվեստը արտացոլի է, այսպես ասած, այդ ամեն ինչը, ինքը կապված լինի հասարակության և սոցիալական վիճակների հետ։ Բայց միևնույն է, խոսելով դադայի մասին, մենք չենք կարող խոսել արտացոլելու ընդհանրապես այդ տրամաբանության մասին, ինքը իրեն դուրս էր բերում ինստիտուցիոնալ համակարգերի կողմից, ուրեմն արվեստի, այդպես ասած, վզին փաթաթված այն բոլոր պարտավորություններից։ Արվեստը պետք է զարգանար իր իսկ տրամաբանության մեջ, դա էր հիմնական, ուրեմն, գաղափարը, որ առաջ էր քաշվում դադայիզմի կողմից, դուրս բերելով միևնույն ժամանակ ընդհուպ մինչև ձևակերպումը, որ դադան արվեստ է։ Եվ հավասար է, դադան արվեստ չէ։ Եվ հավասար է, դադան արվեստ չէ։ Նաև հետաքրքիր է, դժվար է այսօր ասել, հետահայաց անդրադարձը դադային, որովհետև դադան, այսինքն, շարունակվում է և գործում է, և ըստ երևույթին հերթական փուլն է հասունանում դադայի մտայնության առաջ գալուն, նոր դադայի առկայությունների, քանզի այսօր նույնպես մենք կարող ենք տեսնել այն նույն թե սոցիալական պրոցեսների, թե քաղաքական պրոցեսների, աշխարհակաղաքական պրոցեսների, հա, շատ վայրակ, այդպես ասած, զարգացումը, պատերազմների բազմազանությունը, որը տիրում է այսօր աշխարհով մեկ, որը շատ նմանվում է վերջին հաշվով, հա, 19-րդ դարի զարգացումներին։ Մենք կարող ենք նկատել, թե այդ նույն համակարգերի միջոցով ինչպես է կրկին և կրկին փորձարում արվեստը գործիքավորել, ինստրումենտալիզացնել։ Այսինքն, արվեստը և մշակույթը տարօրինակ կերպով այսօր նորից և նորից ակամայից, ինքնակամ կամ ինստիտուցիոնալիզացված հայտնվում են այդ 19-րդ դարի ծառայություններ մատուցող ոլորտում։ Ուրեմն հիմա մենք ինչ ունենք, անդրադարձ մի բանին, որը 100 տարվա ընթացքում և 100 տարի հետո չի կորցրել ակտուալությունը։ Ոնց որ Ֆրանսիս Պիկաբյան էր ասում, հիմնադիրներից մեկը, շատ դիպուկ ձևով ասում էր, որ դադան միշտ բոլոր ժամանակներում և բոլոր արվեստի ճյուղերում եղել է, որովհետև դա ուղղակի դիմակայություն է որոշակի բաներին։ Հենց երևի սա է պատճառը, որ ակտուալությունը չի կորցնում այս շարժումը։ Եվ մենք նորից ու նորից անդրադառնում ենք իրեն, այս տարի մեր փառատոնը նվիրում օմաժ է անում, այսպես ասած, դադայիզմին իր 5 երեկոների ընթացքում, որոնք կարծում եմ, որ հետաքրքիր կլինեն, շատ հետաքրքիր արվեստագետների կողքին, մեզ մոտ միևնույն ժամանակը մասնակցեն մեր փառատոնին հենց իրենք դադայիստները, իրենց գրած երաժշտությամբ, իրենց արտահայտած երաժշտական պոեզիայով, ոնց որ ասում էին sound poetry, և իրենց ֆիլմերով, այսինքն մենք փոխ պիտի այդ համագործակցություն ստեղծենք մի տեսակ կենդանի արվեստագետների և դադայիստ արվեստագետների հետ, որոնք ոչ պակաս կենդանի են։ Մենք կունենանք շատ հետաքրքիր պերֆորմանսներ շատ տարբեր տեսակների, թե պատահականության վերաբերյալ, թե հանդիսատեսին ակտիվացնելու և իր հետ պերֆորմանսը անելու հետ կապված, թե ծիծաղի, թե անհեթեթության, թե թատրոնային պերֆորմանսների ձևով,
մենք ունենանք շատ հետաքրքիր հյուրեր դրսից, այդ թվում նաև Իսրայելի այն հոտ արվեստագետների գյուղից, որը հիմնել է դադայզմի հիմնադիրներից մեկը, Մարսել Յանկոն, և հետաքրքիր է այս գյուղի պատմությունը, որ 60 տարի առաջ հիմնված լինելով, ուրեմն կոմունայի ձևով ապրում են արվեստագետները, իրենցից շատերը շարունակում են դադա կամ նեոդադա արվեստ անել, ունեն համաժողովրդական համընդհանուր ամեն տարի տեղի ունեցող ֆեստիվալ դադա, ունեն թանգարան Մարսել Յանկոյի անվան դադայիստական արվեստի, ունեն երաժշտական մեխանիկական գործիքների թանգարան, մի խոսքով ինչ-որ մի կոնգլոմերացիա, որ ամբողջությամբ այդպես դրվել է ու մնացել է և զարգացել է իր մեջ, և ուրեմն նրանցից մի թատերական խումբ կունենանք հյուր, երկու հոգանոց խումբ է, որոնք նաև կունենան վրքշոփներ մեզ մոտ և նաև կունենան տարբեր տեսակի դասախոսություններ street theater-ի մասին և նաև ֆիզիկական թատրոնի մասին և իրենք պերֆորմանսներ կունենան։ Ուրեմն համագործակցություն ներկա անցյալ և բոլոր վերջին հաշվով ներկա արվեստագետների միջև, որ միասին կլինի դադայզմին օմաժ նվիրում։